Հաջորդը Արտի Հակոբյան։ Պարոն Փաշինյան, երեկ Ադրբեջանից գերիներ վերադարձվեցին Հայաստան։ Առաջինը այդ լուրը դուք հայտնեցիք եւ այնուհետեւ Արդարադատության նախարարությունը տեղեկացրեց, որ սիրիացի երկու վարձկաններ վերադարձվել են։ Արդյոք սա գործարքի արդյունքում է տեղի ունեցել գերիների վերադարձը եւ իրավապաշտպանները նշում են նաեւ, որ եթե այդպես է, վարձկանները տրվել են գերիներ վերադարձվելու դիմաց, ապա սա շատ աննշան, անհամաչափ գործարք է։ Արդյոք դուք կիսում եք այս կարծիքը։ Շնորհակալ եմ։ Այդ երկու իրադարձությունները իրար հետ կապ չունեն։ Մենք ուզում ենք եւ աշխատում ենք նաեւ Սիրիայի Արաբական Հանրապետության հետ մեր հարաբերությունների հետագա զարգացման ուղղությամբ եւ այդ թվում մենք հույս ունենք, որ այդ որոշումը, որը բարեկամական որոշում է Սիրիայի նկատմամբ, այդ թվում Սիրիայի հայ համայնքի շուրջ մթնոլորտը ավելի նպաստավոր կդարձնի։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։